Բարև ձեզ։ Եթերում արձազրույցն է, արձազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք քաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանին։ Բարև ձեզ, պարոն Բադալյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ բավականին ինտենսիվ իրադարձություններ են տեղի ունենում։ Երևի մեր խոսակցությունը սկսենք Փաշինյանի հայտարարություններից։ Երեք ազգային ժողովում ըստ էության Փաշինյանը վերհաստատեց իր մտածումները Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու հարցում, այսինքն Լեռնային Ղարաբաղը, Արցախի Հանրապետությունը այդ 86600 քառակուսի կիլոմետրի շրջանակներում, եւ կարծես շարունակեց հատել կարմիր գծերը, հայտարարելով, որ ես բառացի մեջ բերում չանեմ բովանդակությունը, փոխանցեմ, որ Հայաստանը միջազգային հարաբերությունների համակարգում անօրինական տարածք է ստեյության առանց կադաստրի թղթով, հիմա ինքը այն եզակի լիդերներից է, որ փորձում է կադաստրի թուղթ հանել Հայաստանի Հանրապետության համար, եւ այդ թուղթը պետք է տա Ադրբեջանը, Թուրքիան, միգուցե Արևմուտքը, այսինքն իրենց այսպես ասած հավանությամբ պետք է լինի այդ թղթի տրամադրումը Հայաստանին։ Եվ հիմա շատերը վերլուծում են, թե Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունները մեզ ինչի կարող են հանգեցնել և մենք ինչ վտանգների առաջ կարող ենք կանգնել։ Շնորհակալություն հրավերի համար, նշենք, որ վարչապետը երեկվա իր այդ կադաստրի արտահայտությամբ նորություն չասեց, որովհետև եթե ուշադրություն դարձրել ենք, վարչապետը նախկինում նույնպես խոսում էր, երբ որ ՀԱՊԿ-ի հետ կապված խնդիր առաջացավ, հիշում եք, ՀԱՊԿ-ի դիտորդները գան եւ Հայաստան, ինքը ինչ նշեց։ Նա նշեց, որ ՀԱՊԿ-ի դիտորդներ գալուց առաջ պետք է ՀԱՊԿ-ը ճանաչի այն տարածքները, որտեղ է ինքը կանգնելու, այսինքն փոխաբերական իմաստով նա նշեց, որ ցույց տվեք այն տարածքները, այսինքն կադաստրի այն թուղթը, թե որտեղ եք դուք կանգնելու, որտեղ իմ ադրբեջանական զորքերը Հայաստանի վրա են, Հայաստանի տարածքում են։ Եվ ահա վարչապետ այդ ժամանակ նշեց, նաև մեկ այլ հարցազրույցում, երբ որ եվրոպացի դիտորդների հետ առաջարկեցին համեմատություն տանել, հա, ինչու ՀԱՊԿ-ի դիտորդը ինչի կարելի, իսկ եվրոպացի դիտորդները եկել են եւ այլն, շատ հանգիստ պատասխանեց վարչապետը, որ ՀԱՊԿ-ը Հայաստանի դաշնակից, ուրեմն կառույցը Հայաստանը ՀԱՊԿ-ի անդամ է, բայց հստակ չէ այն տարածքը, որտեղ են կանգնելու, իսկ եվրոպական երկրները Հայաստանի տարածքը որպես այդպեսին չեն ճանաչել դեռևս, հա, ըստ իր ասելու, դրա համար այնտեղ իրենք կարող են գալ կանգնել, այսինքն փորձում են ներկայացնել, որ ՀԱՊԿ-ը փաստացի չի կատարում իր գործառույթները եւ եվրոմիությունն է կատարում։ Ի վերջո գիտեք ինչ, սա ինչքանով է վտանգավոր, որովհետեւ մյուս կողմից էլ ասում են, եթե մենք հիմա չստանանք կադաստրի թուղթ Ադրբեջանի հավանությամբ, Ադրբեջանը կարող է ասել, որ Հայաստանի տարածքը 8700 քառակուսի կիլոմետր է։ Ուրեմն գիտեք ինչ, մայական չի, թե տվյալ դեպքում ինքը ինչ է ասում։ Խնդիրն այն է, որն էր քաղաքականություն, իսկ իր քաղաքականությունը 2018 թվականից հետո, որ բերվել է իշխանության, նա մեկ հատկապես ապրիլյան ուրեմն այդ կապիտուլացիայից հետո ինքը հստակ երեք խնդիր է փորձում լուծել, որը իր առջև դրել են իշխանության բերած աշխարհակական այդ կենտրոնն է, այսպես ասենք, հա, Արևմուտքը պայմանական ասած, կամ նրա մի մասը անգլոսաքսոնական մասը, այն է, առաջին Արցախ ամբողջովին հանձնվում է ուրեմն Ադրբեջանին, բնականաբար երբ որ Արցախը պոկվում է Հայաստանից, պետք է փաստվի դե յուրե ինչ տարածք է մնում Հայաստանին, տեղա ասենք փաստացի, որտեղ մենք գիտակցության մեջ ի վերջո, երբ որ ասում էին Հայաստան ճիշտ Արցախը հրճակված էր ինքնուրույն որպես հա պետություն, ինքնիշխան եւ ուրեմն հանրապետություն, բայց ամենայնիվ գիտակցության մեջ դա միասնական տարածք էր, ուղղակի ժամանակավորապես ասում են երկու պետություն կա, եւ պատական չէ, որ վարչապետը անդադ ֆիքսում է 29800, 29800, այսինքն հասարակության գիտակցության մեջ մխվում է հայ կոնկրետ խորհրդային Հայաստանի, ասենք, հա, 1988 թվականի հունվարի 1-ի դրությամբ եղած սահմանները, այսինքն սա առաջին այդ խնդիրն է, Արցախը հանձնեն Ադրբեջանին։ Երկրորդ խնդիրը ռուսական ռազմական բազաները եւ Ռուսաստանի ազդեցություն Հայաստանին թույլատրում ենք
նույն քաղաքականությունը իրականացնում է, որի օրինակներից մեկը հենց այսօր է տեղի ունենում, երբ որ հապկում, հա, տեղի ունենում հապկի նիստը տեղի ունենում Մինսկում, ուրեմն պաշտպանական նախարարների մակարդակով Հայաստանը այնտեղ ուղարկում է բավականին ցածր մակարդակով ներկայացուցիչ, միացյալ շտաբում Հայաստանի զինվորական ներկայացուցիչը եւ պաշտպանության նախարարը չի գնում։ Եվ երրորդը դա Զանգեզուրի միջանցքն է, որը որ պետք է ուրեմն տրամադրվի արևմուտքին, որի միջոցով արևմուտքը Թուրքիայի Նախիջևանի հետ ընդեղեց ուրեմն Զանգեզուրի միջանցքը եւ Ադրբեջանի միջոցով դուրս կգա դեպի կենտրոնական Ասիա։ Բայց ասում եմ, ես նման խոստում չեմ տվել, ոչ մեկը չի կարող ապացուցել, որ ես նման խոստում եմ տվել։ Գիտեք, վարչապետի ասածներին այն բանից հետո, որ նա 5 տարի ղեկավարում է երկիրը եւ հետկապես որ հայտնի հա այն իր հայտնի արտահայտությունը Արցախը Հայաստանը եւ վերջ իսկ հիմա Ղարաբաղ Ադրբեջանը եւ վերջ եւ դրանից հետո ասել որ վարչապետի ինչ որ խոստում է տալիս եւ իր խոստումները չի կատարում եւ պետք է հիմք ընդունենք վարչապետի խոստումները, դա էական չէ, էական է գործերը եւ ոչ թե խոսքերը, խոսքերը վարչապետը մի բան ասում, գործունեությունը 180 աստիճանով տարբեր է, բազմաթիվ օրինակներ կա դրա վրա ժամանակ չկորցնեն։ Կա այս 3 խնդիրներն է որ լուծում։ Խնդիր առաջին, Ղարաբաղը թողել Ադրբեջանի կազմում, դա նրան մասնակի 50%-ով հաջողվեց կապիտուլյացիոն պատերազմից հետո, բայց այնտեղ մտան խաղապահ զորքերը, հիմա մենք տեսնում ենք այդ ծրագրի երկրորդ մասը, այն է ամեն գնով հաստալ խաղաղության Ադրբեջանի հետ եւ ուրեմն Ղարաբաղ ամբողջովին թողնել Ռուսաստան, Ադրբեջան այդ ուրեմն համաչափով։ Երկրորդը դա Հայաստանում, ասենք, առաջինը ավարտին հասնել։ Հիմա երկրորդ կետը Հայաստանում Ռուսաստանի դիրքերը թուլացնել ուղղությամբ երկրորդ, այս ծրագրի երկրորդ մասն իրականություն դարձնում, որը երևում է նրա այն մտքից, որ հա ոչ թե Հայաստանը հապկից դուրս գալի, այլ հապկը դուրս գալի Հայաստանից։ Ռուսաստանում Հայաստանի դիրքերը թուլացնելու համար այդ ամբողջ ծրագիրը երկու մասից է բաղկացած։ Առաջին մասը բնականաբար չի կարող Ռուսաստանը ամիջապես կապերը խզվել, դրա համար անցյալ տարվա աշտանից շրջանառության մեջ մտավ այդ թեզը՝ հապկը դուրս է գալիս Հայաստանից, այսինքն սկզում հապկից պետք է դուրս գալ, որի մասին վարչապետը 3 հարց ու պատասխանի ժամանակ նշեց, եթե հիշում եք, ասաց, որ հապկից դուրս գալու հարցը դեռևս օրակարգից օրակարգում, այսինքն դա հավանաբար երկրորդ քայլը կլինի, երբ որ կնշվի, որ Հապկաստանից դուրս եկել, այսինքն մենք չենք դուրս եկել, հապկն է դուրս եկել Հայաստանից։ Եվ այդ ուղղությամբ նույնպես աշխատանքներ կա, իսկ երրորդ աշխատանքը Զանգեզուրի ուրեմն միջանցքի ստեղծման աշխատանքներն են, անկախտենց վարչապետ ինչ կասի, որտեղ արմունքին դա պետք է։ Այսինքն մենք տեսնում ենք այս 3 գործընթացները, որը վարչապետը շատ հստակ, անկախ թե ինքը թե որտեղ ինչ արտահայտում, ինքը շատ հստակ դա առաջա տանում։ Պարոն Բադալյան, ռուսների թեման գործոնը շոշափեցիք, տեսեք Նիկոլ Փաշինյանը վերջին շրջանում պարբերաբար հանդես է գալիս հակառուսական հայտարարություններով։ Մեկ ասում է՝ բազան ռուսական կարող է սպառնալ Հայաստանի անվտանգությանը հապկի հետ կապված, որ չի կատարում իր պարտականությունները, նույնը Ռուսաստանը Հայաստանի պաշտպանության առումով։ 3 ազգային ժողովում արդեն ավելի կոշտ թերետորաբանության անցավ, հայտարարելով, որ Մարիա Զախարովան ռուսական արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը չի կարող մեկնաբանել իր խոսքերը, թող դա իր խոսքերը կարող է ականջի նողանել, դա բառացի մեջ բերում է։ Այսինքն ռետորաբանությունը ավելի կոշտացրեց, բայց ինչ ենք մենք տեսնում ռուսական կողմից, գրեթե արձագանք չկա այս հայտարարություններին։ Ես պատկերացնում եմ, որ որևէ այլ երկրում, եթե նման հայտարարություններ հնչեին Ռուսաստանի հասցեին, պաշտոնական Մոսկվան ինչպիսի կոշտ հրետորաբանությամբ կարձագանք էր, բայց Նիկոլ Փաշինյանի պարագայում այն էր, որ այսօր արդեն նա Մոսկվայում է, այսինքն Մոսկվա մեկնելուց 1 օր առաջ նման բաներ է հայտարարում, եւ հանգիստ մեկնում է Մոսկվա, այնտեղ Պուտինի հետ է նախատեսված հանդիպում, նաեւ Երակոմ հանդիպում Ալիևի հետ, եւ ոչ մի բան, սա ձեզ տարօրինակ չի թվում։ Տեսեք, երբ որ մի փոքր ավելի մեղ մարտահայտություններով հանդես են գալիս, ընդունենք Ուկրաինայի ինչ-որ բարձրաստիճան ղեկավարներ, անկամ անվտանգության խորհրդի քարտուղար կամ նրա տեղակալը եւ այլն, այդ արտահայտությունները բավականին երկար ժամանակ քննարկման առարկային դառնում ռուսական տարբեր հեռուստաընկերությունների ընդ քաղաքական թոքշոուների ժամանակ, հա Սալավյովի մոտ հաղորդումներում կամ այլ ուրեմն հաղորդումներում բավականին երկար քննադատվում է։ Այլ չեմ ասում, եթե ինչ-որ Զելենսկին է ինչ-որ քննադատություն գալի, բայց վարչապետը 3 ոչ թե կոպիտ արտահայտվեց, վարչապետը 3 առաջին անգամ
Ունցորասման հա կարմիր գծեր կա, առաջին անգամ նաև ռուսական այդ կարմիր գիծ անցավ, նա կոպի չարտահայտվեց, նա բաց այդ վիրավորեց արդեն, որտեվ քննադատություն եւ հակառուսական ուրիշ բանը վիրավորելը ուրիշ բան, եւ դա ռուսական Telegram-ն ալիքները բավականաչափ հստակ նշեցին այդ, որ նա առաջին անգամ վիրավորում է եւ բայց պաշտոնական Մոսկվան ոչինչ չի անում, պաշտոնական չկա եւ դա գալիս է նրանից, որ պաշտոնական Մոսկվայի քաղաքականությունը հարավային Կովկասում դեռևս հստակ չէ, ուղղակի ռուսական կողմը ինքը չի այս պայդրությամբ ոնց որ հասկանալի չէ, թե ինքը ինչ է ուզում հարավային Կովկասում, որտեղ դա նույնպես բավական լուրջ խնդիրներ են առաջ բերում, որովհետև այստեղ էլ գաղտիք չէ, որ շատ երկրներ կամ քաղաքական ուժեր, որպեսզի իրենց գործունեությունը իրականացնեն, ամեն դեպքում պետք է մոտապես հասկանան, որ Ռուսաստանի արտաքին քաղաքական շահը հարավային Կովկասում ո՞րն է, որը ստայդեմ տեսնեն, իրենք կարողանում են ինչ որ համադրել այդ շահերը, ինչ որ ընդհանուր հայտարարության գալ եւ այլն, քանի որ հստակ չէ Ռուսաստանի արտաքին քաղաքականության վերաբերմունք հարավային Կովկասում, բացի այս պահիդրությամբ մի խնդրից Ղարաբաղի բնակչությանը հնարավորինս երկար պայլ Ղարաբաղի տարածքում կազմակերպելով ու ինչ-որ հումանիտար, ինչ-որ սննդի տրամադրումը տեղի բնակիչներին, ուրիշ հստակ վերաբերմունք դեռևս չկա ոչ Հայաստանի նկատմամբ, ոչ ինչ-որ ամբողջ հարավային Կովկասի, նրանք ոգևորվում են Վրաստանի քաղաքականության, Վրաստանի հետ բավականին մերձեցնում են հարաբերությունները, բայց Հայաստանի նկատմամբ միգուցե դեռևս այն սկզբունքն է տիրում, որ ուր պետք է գնա Հայաստան, տեղ չունի գնալու, չնայած նշենք, որ բազմաթիվ Telegram ալիքները, Ռուսաստանի փորձագետները լավ էլ նշում են, որ Հայաստանը լավ էլ տեղ ունի գնալու, և Հայաստանը շատ արագ տեմպերով վերածվում է երկրորդ Ուկրաինայի, այսինքն հակառուսական պլացդարմի վերածում, այսինքն փորձագիտական շրջանակներում կա գիտակցություն, ինչ է տեղնում եւ ինչ անում, բայց քանի որ ռուսական պետական ապարատը մի քիչ յուրահատուկ սկզբունքով է աշխատում, էլ պատական չէ որ ասում են, հա, ինչ որ խելքով Ռուսաստանին դժվար է հասկանալ, ապա այստեղ մի փոքր խնդիրներ առաջանում կապված ուրեմն հարավային Կովկասում իրենց քաղաքականության հետ, առավելևս որ շատ հարցեր հարավային Կովկասում հնարավոր կլինի այս կամ այն չափով լուծել, կախված ուկրաինական ուրեմն զարգացումից։ Իհարկե Ռուսաստանը նշում է, որ իրենց խնդիրն է այստեղ, որ Հայաստան-Ադրբեջանը խաղաղ լինեն, խաղաղության պայմանագիր կնքեն, ռազմական գործողությունը չլինեն, բացվեն կոմունիկացիաները, դա ընդհանուր, այսպես ասած, բոլորի ցանկությունը, բայց հստակ ոչինչ հստակ չէ։ Եթե հսկայական կայսրությունը պլաններ չունի, այսինքն հստակ պլաններ չունի ձեր ասելով Հայաստանի հետ կապված, չի երևում, միգուցե չի երևում, այդ դեպքում արդյոք Նիկոլ Փաշինյանը կարող է հայտարարել, որ եթե ինքը չի կարողանում խնդիր լուծել, այսինքն իր պլանների շրջանակներում, դե մենք էլ գնում ենք այն ուղությամբ, որը մեզ կտա հավելյալ անվտանգության երաշխիքներ կամ հավելյալ զարգացման հնարավորություններ, և հիմա այդպիսի առաջարկություն կա Արևմուտքից, Միացյալ Նահանգներից, դուք Լավրովի հայտարարությունը լսել եք, ով ասաց, որ Միացյալ Նահանգները առաջարկել են, ես իր բառերն եմ ցիտում, քշել ռուսներին Հայաստանից, սահմանապաներին հանել, 102-րդ բազան հանել, և մենք ինչ-որ անվտանգության երաշխիքներ հավանաբար կտանք Հայաստանին։ Այսինքն ստացվում է, որ իրոք Ռուսաստանն է լքում Հայաստանին, թե այլ քաղաքական իրավիճակ է։ Ստացվում է այսպես, Արևմուտք օգտվելով Ռուսաստանի Ուկրաինայում երկարաձգված ռազմական կոնֆլիկտից, որը այս պահի դրությամբ դեռևս նկատելի հաջողություն չի բերում Ռուսաստանին, չնայած վերջերս Արտյոմովս քաղաքը, ուկրաինական Բախմուտ, ռուսական Արտյոմովսկ նույնանուն քաղաքը կարողացան ուրեմն վերցնել իրենց հսկողության տակ, բայց քանի որ ռուսական կողմը այս պայդրությամբ Ուկրաինայում նկատելի հաջողություններ չունի, այսինքն այդտեղ մի քիչ պատային իրավիճակ է ստեղծվել, օգտագործելով այդ առիթը Արևմուտքը հստակ իրականացնում իր քաղաքականությունը, Արևմուտքի քաղաքականությունը շատ հստակ է, առաջին հասնել նրան, որ Ղարաբաղը մնում է Ադրբեջանի կազմում, երկրորդ դուրս բերվի խաղապահ զորքերը Ադրբեջանի կազմից, երրորդ հասնել նրան, որպեսի Հայաստանը այն գծերը, որոնք որ կախված է Ռուսաստանից, կտրվել, օրինակի համար էներգետիկայի անվտանգության հարցը, վերջերս նկատեցիք, որ մոդուլային ատոմականի կառուցման հարցը առաջ քաշում, իսկ դա էներգետիկ անկախություն է Ռուսաստանից, նաև եկան բարձրաստիճան ուրեմն
Pentagonii ներկայացուցիչներ, ռազմական ոլորտի, հետախուզական ոլորտի եւ ըստ Telegram ալիքներում տարածված ուրեմն տեղեկությունների նրանց նպատակն է Հայաստանում ստեղծել անկախ ուրեմն հետախուզական մարմին, որը չի լինի ԱԱԾ կազմում, որտեղ ռուսական ինչ-որ ազդեցություն դեռևս կա, այլ կլինի ամբողջովին արևմուտքի հսկողության տակ։ Ի դեպ, դա կատարվեց ժամանակին Լատվիայում, երբ որ Լատվիան 90 թվականին անկախացել էր, նույն սկզբունքով իրենք են ուրեմն գործում։ Հիմա փորձը կիրառվում է այստեղ եւ հետո Հայաստանի դուրս բերումը ռուսական ազդեցությունից, հապկից սկզվում, իսկ հետո ԵԱՏՄ-ից միգուցե ռազմական բազա եւ այստեղ փորձեն ուրեմն ինչ որ իրենց կարուստները հիմնել, որի մասին վարչապետ ի դեպ նշեց, որ քանի որ Հայաստանը հապկի անդամ, ինքը չի կարողանում շատ զենքի տեսակներ ուրեմն կարող է արմոտքից գնել, իսկ եկած ուրեմն այդ Պենտագոնի բարձրաստիճան ղեկավարները նույնպես ըստ տարածված լուրերը նաեւ զենքի Հայաստանի զենքի մատակարման հարցեր են փորձում լուծել։ Հայաստանի արևմուտքը հստակ ունի քաղաքականություն։ Հայաստանի շահերից որ տարբերակն է բխում։ Ռուսները իրեն շահեր ունեն, արևմուտքը իրեն շահեր ունեն, ամեն մեկը մի կերպ սպասարկում են շահերը։ Նաև Իրանը շահ ունի։ Նաև Իրանը, բոլորը, բայց Հայաստանի շահը այստեղ որտեղ է, որովհետև կան մարդիկ, հեռուստադիտողներ, հասարակության այլ անդամներ, որ նրանք նշում են, որ ճիշտ ճանապարհը արևմտյան վեկտորն է։ Մյուս մասը նշում է, չէ, ճիշտ ճանապարհը ռուսական վեկտորն է։ Այ մեր շահերը ինչու՞ն է կայանում։ Եթե քանի որ Հայաստանում չկա ինքնուրույն քաղաքական, հա, ուժ որպես ղեկավարություն, այլ նրանք հանդեսան են արևմուտքի այդպես դրածոներ Հայաստանում գիծ տանելու համար, եւ քանի դեռ նրանք չեն փոխվել, չի եղել հայկական իշխանություն, բնականաբար այդ շահերի հետ կապված ինչ-որ խորհուրդները անիմաստ կլինեն, որտեվ նրանք դա չեն իրականացնելու, երբ որ կլինի ինքնուրույն իշխանություն, այդ դեպքում կարելի է քննարկումներ ծավալել ձեր հարցի շուրջ եւ այնտեղ գտնել որն Հայաստանի շահը։ Հիմա կարող են քննարկումներ իրականացնել եւ ասել, այ Հայաստանի շահը այս 5 կետերն են, բայց դա չի իրականացվելու Հայաստանի իշխանությունների կողմից, դրա համար դրա մասին իզուտեղը ժամանակ առնելը իմաստ չէ, բայց հասարակության վերաբերյալ հասարակությունն է հասկանալ է, որ Հայաստանի շահը այսպես այն է, որ բավականին ուժեղ հասարակություն լինի, ինչ այս պայդրությամբ Հայաստանը չկբավականին թույլ է, եւ Հայաստանի շահը պետության ռիսկարտն է, եթե կար կոնկրետ ասենք, ամբողջ պետությունը պետք է նորից վերա ոնց որ մեկնարկի իր գործունեությունը եւ քաղաքական դաշտում, եւ տնտեսական դաշտում, եւ ռազմական դաշտում, եւ ունենա նորմալ հասկանալի հարաբերություններ բոլոր հարևանների հետ, պաշտպանելով նաեւ Արցախի հարցը։ Սա ընդհանուր տեսակետ է, բայց դա իրականություն դարձնելու համար պետք է ունես ինքնուրույն քաղաքական ուժ։ Հասկանալի է, ունես ավելի մանրամասն քննարկել է արդեն դառնում անիմաստ։ Հասկանալի է, բայց հասարակությունը պետք է իր աջակցությունը հայտնի այլ ընտրանքային ծրագրին։ Հիմա մենք շատ ենք հնադատում առ այն, որ տեսեք Նիկոլ Փաշինյանը հատում է կարմիր գծեր, վերջերս հայտարարեց, որ այսպես ասած անկլավներն է պատրաստվում Ադրբեջանին վերադարձնել, կամ բանակցային թեմա են, 6-ը գյուղը Տավուշից, 1-ը Տիգրանաշենը, եւ կարծես չկա այդ դիմադրությունը, որովհետեւ շատերը ասում են, որ չկա նաեւ այլ ընտրանքային ծրագիրը, թե այլ ընտրանքն ինչ է առաջարկում, որպեսզի դրա վրա հիմնվելով դիմադրեն Փաշինյանի այս ծրագրին։ Պաճառը դա չէ, պաճառը ավելի խորքային է, պաճառը այն է, որ հասարակությունը դիմադրելու պոտենցիալ այլևս չունի, որտեղ 30 տարվա ընթացքում հասարակությունը ով փորձել է դիմադրել, իսկ դիմադրությունը սկսվել է 1995 թվականին, երբ որ առաջին անգամ կեղծվեցին ուրեմն ընտրությունները ազգային ժողովի, հասարակությունը փորձեց դիմադրել, ենթարկվեց բռնությունների, 96 թվականին կեղծեցին նախագահական ընտրություններ, փորձեց դիմադրել, ենթարկվեց բռնությունների, ամեն անգամ բռնությունը ենթադրելով մի զգալի մաս Հայաստանից արտագաղթում էր, 30 տարվա ընթացքում հասարակությունը որևէ խոշոր հարցում պայքարում հաջողություն չի ունեցել, նա միշտ պարտվել է, եւ պատճառը նա չէ, որ հասարակությունը այսօր այլ ընտրանք չի տեսնում, հասարակությունը այդ 2021 թվականին այլ ընտրանք տեսնում էր, կար Հայաստան դաշինքը, որը գնում էր եւ հենց նույն ուրեմն Տիգրանաշեն ապագա քյարքի գյուղում ասում էր, որ գիտեք ինչ, եթե դուք քվեարկեք այս քաղաքական ուժի օգտին, վաղը դուք դառնալու եք անկլավ, տեղի բնակիչները բռնություն են ենթարկում նրանց նկատմամբ Հայաստան դաշինքի ներկայացուցիչների պատգամավորների, հետո դիմադրության շարժման ժամանակ, երբ որ նորից ասենք լարտամիջոցներն են գնում այդ կոնկրետ գյուղ եւ ասում են, գիտեք ինչ, հարգելի Տիգրանաշենցիներ, որոնք եթե դուք այսօր չմիանաք պայքարին, վաղը դառնալու եք անկլավ, բռնություն են կիրառում լրագրողների նկատմամբ, եւ նայում եք քվեարկության, նրանք քվեարկել են
Mergem pe bolor, urmăm alentrancnere, iar ce arăcăr cum își păcănește, și anume tu te tăi mic ban. Hasară cuțione, tu lătcele, iar hasară cuțione, iar sunt avantaj cum ne mic bilul marta așta gătele, dar am revolut, ne mic hasară cuțione, șaț mie care cor în ciore în al Facebook când arăt cum, asen că jgain anume, spes asen că zaid anume, băt car jamana câte cor heto morat sume, iar da hasară cuțian tu lătcele, iar tu hasară cuțione ci կարող աջակցել այլ ուրեմն գործընթացի Ղարաբաղը ասում են, այդ պետք է մնա Ադրբեջանի կազմում։ Մենք ինչ ենք տեսնում, նույն այդ դիմադրության ժամանակ, երբ որ մարդիկ ասում են Ղարաբաղը հարգելի Ղարաբաղի ղեկավարություն, դուք աջակցություն հայտնեք դիմադրության շարժմանը, որովհետև վաղը մնալու եք դուք Ադրբեջանի կազմում, նրանք առնվազն արհամարում էին եւ որովհետեւ աջակցություն չեն հայտնում, ավելին մենք տեսնում ենք, որ 2021 թվականին Խորհրդանական ընտրությունների ժամանակ Արցախի նախագահին մենք տեսանք, չէ՞, ում շտաբում էր նկարահանվել։ Նիկոլ Փաշինյանի շտաբում էր։ Հիմա մենք տեսնում ենք ինչ, հիմա մենք տեսնում ենք, որ այնտեղ ղեկավարները ինչ-որ կոչ են անում Հայաստանի բնակչությանը, ինչ-որ արձագանքել, Հայաստանի բնակչությունը արձագանքում էր դիմադրության շարժման ժամանակ, երբ որ ասում էր Զարթնի լաուն, այդ լաուն նաև ազգային հարցն էր, եւ որի մեջ մտնում էր նաև Արցախի Ադրբեջանի կազմում չմնալու պահը, բայց նրանք մերժեցին ավելին մենք տեսնում ենք այսօր Արցախում ինչ է տեղին ունում, նրանք ընդունում են ինչ-որ մի հատ հուշկու հայտարարություն վարչապետի դիրքորոշմանի դեմ, բայց միաժամանակ մենք տեսնում ենք, որ այնտեղ կայքում, իրենց հեռուստաընկերության կայքում չեն դնում բոլոր այն պատգամավորների ելույթները, որոնք քննադատել են վարչապետին, այսինքն, եթե Արցախի ղեկավարությունը ինքը դեմ չէ Ադրբեջանի կազմում մնալ որպես տարածքային, ուրեմն անկլավ, որտեղ եթե դեմ լիներ, առաջին քայլը ասեմ որը կլիներ, առաջին քայլը կլիներ հերացնել այնտեղի նախագահին, որը իշխող քաղաքական, Հայաստանի իշխող քաղաքական թիմի գաղափարակիցն է, ընտրել մի նախագահ ազգային ժողովի կողմից, որը այս կուրսին դեմ է եւ նոր, ասենք, դաշնակցելով դրսից թուրքահայերի հետ եւ քաղաքական այլ երկրների հետ փորձել ինչ-որ կանխել այս գործընթացը, բայց մենք դա չենք տեսնում, մենք տեսնում ենք ինչ-որ հուշկու հայտարարություն, ավելին մենք տեսնում ենք, որ Ղարաբաղի նախագահը ասում է, որ վերջ, այլևս արտահերթ նախագահական ընտրությունների մասին մենք չենք զրուցելու, խորհրդանական ընտրությունը չենք անցկացնելու, մենք պահում ենք այս քաղաքական իրավիճակը այնպես, ինչպես որ կա, դա Ղարաբաղցիները կողմեն, որ մնան Ադրբեջանի կազմում։ Նո, Ղարաբաղցիները ամբողջությամբ չկա։ Ղարաբաղի ղեկավարությունը, նաև ժողովուրդը, եթե դեմ է, ապա իրան ոչինչ չի խանգարում, են 40 000 հոգի, որ հանրավակ են, չէ՞ դուրս գալի, մտնել այսօր ազգային ժողով, պատգամավորներին զորո բերել, քվեարկացնել, հեռացնել իրենց այսպես նախագահին, ընտրացնել այնպիսի նախագահ, որը բխում է 40 000-ի շահից եւ նոր ռիստարտ անց կարող է։ Իրավիճակը քրիտիկական է, բայց ամեն դեպքում չէ, քրիտիկական չէ, եթե դու ուզում ես քաղաքական գործունեության անել եւ հաջողություն ունենալ, դու պետք է հասկանաս ինչ է քեզ խանգարում եւ խանգարող գործոնը չեզոքացնել, եթե դու դա չես անում, ուրեմն դու կողմ ես հոգով այս իրավիճակին, եթե դու կողմ ես Հայաստանում, ինչի պետք է ոտքի կանգնեն շարժվեն, ինչ անեն։ Լավ, Հայաստանում ինչ պետք է անի։ Հասարակությունը ոչի բան չի կարող անել։ Իրավիճակից լուծումը ո՞րն է։ Իրավիճակի լուծումը սա է։ Շատերը ասում են իշխանափոխություն։ Այո, իշխանափոխություն։ Մենք չենք տեսնում իշխանափոխության։ Դուք չեք տեսնելու իշխանափոխություն։ Եվ չեք տեսնել այդ գործընթացը, որտեղ այդ գործընթացը այլևս չի կարող լինել հրապարակային։ Այսինքն, եւ թերցույցեր, ինչ որ միտինգների միջոցով հնարավոր չէ այլևս Հայաստանում իշխանափոխություն իրականացնել։ Ինչպես 18 թվականին եղավ իշխանափոխություն դրսի դաբրոյով, նույն ձևել, եթե ցանկ
կան մեկ իշխանապահություն, պետք է ունենանք տվյալ դեպքում այլ արևմուտքին հակառակողմի կամ Ռուսաստանի կամ Իրանի աջակցությունը, որպեսզի այստեղ իշխանապահություն իրականացնենք, որը կփոխարինի թուլացված այսպես հասարակության, այսինքն միջև դրսի դաբրոյով չլինի, դուք չեք կարող ուղարկի իշխանապահություն անել։ Հիմա եթե չկա այդ աջակցությունը, կարող ենք ենթադրել, որ Փաշինյանը ձեռք է տալիս բոլոր Ոշտը բոլոր նարմուտքին ձերկերտալի, նարմուտքին ձերկերտալի, իսկ Ռուսաստան Իրանին հաստատ ձերջի տալի, իսկ Իրանի հետ որոց է մեկը փորձել է գնալ, ասել ինձ աջակցի, Հայաստան իշխանապահություն իրականացնեմ, եթե չես գնացել ոչ Իրանը, ոչ Ռուսաստանը, հայից ավելի հայ չի լինելու, մոռացեք դրա մասին, չի լինելու, Հայաստանից ավելի շատ Հայաստանի շահերը չի պաշտպանելու, դրա համար պետք է տեղից լինի ուրեմն պահանջարկ, որովհետև նաև խնդիր կա, ընդունեք, եթե դուք չունեք դրսի Դաբրոն եւ այստեղ փոխում է իշխանությունը։ Դրանից հետո Ադրբեջանը սկսում է լայնածավալ հարձակում ամբողջ ռազմաճակատում ու տանկերը շարժվում առաջ։ Ինչ է կանելու։ Զանգում են Ռուսաստանի, որպեսզի նա ճնշի, հա, Ադրբեջանի վրա, որպեսզի տանկերը պահեն, Ռուսաստանի ղեկավարը կամ հեռախոսը չի վերցնում, կամ էլ ասում է, ոնց որ եկեց իշխանության, դե գնա ստորագրի խաղաղության պայմանագիրը։ Պետք է գնա ստորագրես, զանգում ես արևմուտքին, իսկ արևմուտքին, այսպես պայմանականորեն ասած, որպեսզի նա ճնշի Ադրբեջանին, ասենք Սվիֆթ անջատի կամ Ալևին ինչ որ հասկացնի, որ պետք չի։ Նայել ասում է գիտեք ինչ, դու ես առանց իմ թույլտվության դաբրոյեք իշխանություն, դե գնա ինչ ուզում ես արա։ Զանգում ես Իրանին, Իրանը էլ ասում է, խնդիր չկա, եթե առանց իմ համաձայնության եկել ես իշխանության, ես չեմ աջակցում, ինչ ես անելու։ Հասկանում եք, դուք անելիք չունեք, դրա համար ասում եմ, եթե ուզում եք իշխանապահություն, ինչպես ցույց տվեց 30 տարվա մեր անցած քաղաքական փորձը, հասարակությունը չի կարողանում, իսկ միակ ճանապարհը դա դրսի դաբրով իշխանություն փոխելն է։ Իհարկե քաղաքական գործիչներին, որ հրավիրեք ձեր մոտ, իրենք միշտ կասեն, որ մենք դրսի դաբրով կարիք չունենք, մենք հեսա տեսեք, հասարակությունը ոտքի են կանգնացնելու, մենք դրսի հետ լավ հարաբերություն կունենանք, բայց մենք դրսի թերադրանքով չենք առաջնորդ արտելու, հասկանալի է, դա քաղաքական ուժերի հեքիաթներն են։ Այսինքն դուք համոզված եք, որ իշխանապահություն կարող է Հայաստանում տեղի ունենալ միայն դրսի գեոքաղաքական կենտրոնների աջակցությամբ։ Որի ձևը ձեզ թույլ չեն տալու ուղարկի գալ իշխանություն, որտեղ Հայաստանը ինչ որ հա խաղաղ օվկիանոսյան, ինչ որ մի կղզի չի, Մարշալյան կղզին չի, որից ոչինչ կախված չի, Հայաստանը հիմա այն երկինը, որտեղ լուծվում է Ղարաբաղի հարցը, արևմուտք ունի իր շահը, դնենք մի կողմ, լավն է, վատն է, իր հստակ շահ ունի, Ռուսաստանի շահը մի քիչ հասկանալի չի, բայց ամեն դեպքում ինքը իր հետաքրքրություններ ունի տարածաշրջանում, Իրանը իր հետաքրքրություններ ունի, Թուրքիան էլ իր հետաքրքրություն ունի, առնվազն գոնե 3 արևմուտք Ռուսաստան իրեն բավականին իրար հակադիր շահեր ունեն եւ բնականաբար դու չես կարող ասենք բոլորին փաստի առջև կանգնացնել, որտեղ Հայաստանը Չինաստանը չի էլ է, որ ստիպի, որպեսի իր հետ հաշվի նստեն։ Հայաստանը թույլ երկիր է, բնականաբար նման երկրներում իշխանապահություն լինում է միայն դրսի աջակցությամբ, առանց դրա դու այլևս ոչինչ չես կարողանալ, երբ որ քո հասարակությունը բավականին թույլ է։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք հաղթեխնոլոգ Արմեն Բադալյանին, կհանդիպենք։